de reconnaissance, de mémoire et de paix. Entrepreneur Evoluții Profeții, Valérie Bozadjian, Alain Boyadjian, Cap Invest. Jeunesse Amen de France, Courir pour la mémoire, UGAP et GBU, Lions Club, Rotary, Եվաս բզդիկ արջուգը, բզդիկները հիման, բզդիկները, որ հիմանկանոցն են իրենց համար պարծոցուցի բզդիկ արջուգը։ Եվ խաղաղության տրոշակը։ Հիման կոզում։ Ուրեմն Run for Peace, Մարսեյեն մինչև Երևան, Alain Boyadjian, Sébastien Denis, Երվան Դիլիջյան, Marseille, 7 avril, Ardeva ժամադաս Երրորդ մարաթոնն է, 17 հուլիս, պիտի իրացնիմ Հայաստան, այսօր շատ ուրախ եմ և շատ հուզված։ Երդասարտի մտարետասներ, երբ որ ասա ինձ հրավիրեցին աստեղ գաստին, որ Գյումրի Հայաստանի երկրորդ ամենամեծ քաղաքը։ Որ հասնիմ հրաբարակ, ինձի շատ աղոր ընդունելություն, երդասարդներ եկան հետս վազելու համար, այդ վերջին 5 կիլոմետր
եւ անշուշտ Ֆրանսայի տեսփանը հայաց Երևանի մեջ Jonathan Lacorte Ջերմակ Կակած Ça viendra, mais pas de suite. Արա Խաչատուրյան, բարի եկած ես։ Այո։ Parce que l'exploit d'Ara est quelque chose qui peut nous inspirer tous. Non pas pour faire Marseille-Yerevan à pied, je pense qu'on serait bien peu nombreux à y arriver, mais pour n'importe quel projet. Ça montre que quand on a le mental, quand on veut, on peut. Et je pense que c'est une leçon très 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 forte. Donc si Ara a pu faire Marseille-Yerevan à pied, je pense que chacun d'entre nous, à notre modeste niveau, on peut aussi atteindre nos objectifs. Merci Ara de nous donner cette inspiration. Մեր համար նույնպես խորհրդանշական էր Արայի ոդկով Մարսելից մինչև Երևան գալը, չնայած մեր ճանապարհը ավելի կարճ էր Գյումրիից դեպի Երևան, երևի հասկանում եք, որ խոսքը իմ քայլը շարժման մասին է։ Այսօր Արային էլ հրապարակում ասեցի, որ փաստորեն ինքը առաջինն էր արել իր քայլը եւ մեզ համար նույնպես շատ հաճելի է ձեզ ստեղ դիմավորել։ Moi, je voulais vous dire qu'il y a 1 an et demi, quand on a préparé cet exploit, tout de suite après l'Everest, l'Everest était 8848 mètres en hauteur, en verticalité. Et là, c'était 4500 km en horizontalité, non pas en marchant, mais en courant. Un marathon de 42 km par jour. Ֆրանսիացի մեր հայրենակից Արա Խաչատուրյանը մեր տաղավարում է։ Բարև ձեզ։ Alain Boyadjian, Sébastien Bonny, Patrick Dalou, Երվանդ Դեմիրջյան ասում են, որ ինձի նյութականով օգնեցին, որ գարենամ աս մրցումը անել։ Le 21 juillet, l'alpiniste Ara Khachaturian a franchi les portes de la ville après 4550 km de course à pied de Marseille à Yerevan. Bonjour Ara. Bonjour. Comment allez-vous? Très très bien. Aussi extrême et assez importante, vous avez escaladé le Mont Blanc et le Mont Everest. Quelle mouche vous a piqué? C'est un ami au Liban qui m'a invité pour courir le premier marathon du Liban. Et c'est là que ça a commencé à 40 ans et du coup je suis parti faire des marathons partout. Et un jour, un autre ami qui m'a dit viens, on va faire le Diagonale des Fous. C'est une course extrême qui se trouve à La Réunion, 170 km avec 10 000 mètres dénivelé positif. Et pour m'entraîner, je suis parti à Chamonix, en France, et au pied du Mont Blanc. Et je me suis dit, puisque je suis là, je vais essayer de le gravir. Et quand je suis arrivé à 6h30 du matin au sommet, c'était extraordinaire avec le lever du soleil. Et je me suis dit, je vais continuer à gravir des sommets. Et le deuxième sommet que j'ai gravi, c'était le mont Ararat, très émouvant, bien sûr. Grazie mille, grazie a questi due amici. Ուրեմն երբ որ ազդուները գվազեի գեսորին գվերջանայի եւ շատ լավ հանդիպումներ ունեցան. Thank you. Thanks again. Per la pace. Yours? Pensa. Etap. Burası Türkiye'de ilk ve tek simit kol. Ուրեմն ընկերս ինքնաշարժ կշեր կամպինգկար, որ մեջ ճաշս գարնեի, գլոկնայի, գտնանայի եւ դես կար։ Ardուները դպրաստեի բայսագս ամեն օր անշուշտ լվաց պետք է նեի
Ուրեմն 7 կիլո գործունեությունի, 10 գոշիկ մաշեցավ, 11 երգիր, 107 օր, 107 մարաթոն, 39,000 մետր բարձրություն, 450,000 կալորի գործունեությունի, 39,000 մետր բարձրացավ, 9 միլիոն քայլ արի եւ 650,000 լիտր ջուր խմեցի։